կիբերի պահպանության հարցում որևէ տարածանացում չեք կրում։ Օրենսդրական հիմք է ասել։ Ուրեմն թույլ տվեք ասեմ, դեպքի բարի պահպանության օրենսդրական հիմքեր գոյություն չունեն։ Դրանք տարիներով հղկված, պրակտիկայով մշակված եւ գիտության կողմից մշակված պրակտիկ քրագիտական կանոններ են։ Այստեղ մի մեծ մոլորություն կա, որ դեպքի բարի պատասխանատու ոստիկաններն են։ Ոստիկաններից զատ դեպքի բարի թիվ 1 պատասխանատուն հանդիսանում են քննիչները։ Ցանկացած քննիչ դեպքի բարի ժամանակից հետո պարտավոր է կոորդինացնել աջակցող ոստիկանության ծառաների գործողությունները դեպքի վարի էֆեկտիվ պահպանման նպատակով։ Ինչ անենք, մենք էլ նամակ գրենք քննչական կոմիտե, իհենց քննիչի գործողությունը իրավաճառություն ստացի։ Դա նոր մուտք մեջ բերեցիք։ Ես դες քրագիտական պրակտիկ կանոնի մասին խոսել ասացի։ Ուշադրություն դարձեք մի հանգամանքի վրա եւս, որ նման միջտորթագրեր էր։ Ոստիկանությունը կարող է ուղղել դատախազությունը։ Երևան քաղաքի դատախազությունը եթե միջտորթագիրը ուղարկվի, դա ծառայական քննություն իրականացնելու առիթ կանդիսանալ։ Հիմա սա չի անցնի։ Ուրեմն տեսեք ասեմ, ես ճամիշ կասեմ։ Քրեական դատարանության օրենքի 201 հոդվածի ռեժիմով ստացված միջոցները մենք կարող ենք քննել։ Նախաքննական մամուլ ստացված, երբ որևէ քրեական գործի քննությունից հետո հանցավորության ծնող նպաստող պատճառը կտեսնի նախաքննական մամինը, այդպիսի միջոցները կարող է ուղարկել եւ մենք պարտավոր ենք քննարկել, ձեռնարկել համապատասխան միջոցառումներ եւ մեկ ասպատասխան դրանց տեղեկացնել դրանց մասին։ Սա է դեպքը չի։ Այսինքն լավ կլինի ոչ թե պատասխանատվությունը քցել ոստիկանության վրա, այլ մտածել ոստիկանության եւ քննչական մարմինների միջեւ համագործակցության այնպիսի էֆեկտիվ մեխանիզմներ, որ դեպքի վարի պահպանության ժամանակ ներգրաված բոլոր սուբյեկտները իրենց պարտականությունները բարեխիղճ կատարեն։ Ես կարծում եմ դրա համար բավարար ժամանակ եւ քննչական կոմիտեն եւ ոստիկանությունը ունեցել է, որ նման այդպիսի մի կարգ մշակվի եւ համագործակցության մակարդակ ավելի բարձր պահվի։ Ոչ թե միջտորթագրելով պատասխանատվությունը քսեն այս կամ այն պետական։ Ես միայն ավելացնեմ, որ ինչ հայտնաբերվել է, ոստիկանությունը ու մասին որ խոսքը կա, տեսանյութը կա, նա հարևանություն գործող կառույց կա, որի հավասարարն է, հայտնաբերվել է նաև պարկը, որը թերևս պիտանիս չէ, որովհետև հետաքրքրությունները են աշխատել եւ բնականաբար այդ մակարոնը ապրանքային է, նաև մեծ այլ հա դեպքի վայր փոշվածը որոշակի սահմաններ ունի։ Այս դեպքում, քանի որ խոսքը ավտովթարի մասին է եւ եղել է նաեւ որ որոշակի ապրանքատեսակներ բավական հեռու դեպքի վայրից Airway, այսօր մի անշանակ բանդեր չի դարձել։ Ես ոչ մի շնորհքություն ստացվել է պատասխանի, խնդիրը դրա մասին չի։ Խնդիրը այն է, որ ես ուզում եմ հասկանալ, որ դեպքի վարից երբեմն ինչ որ առողջանալ կարող է շատ ներվել, իսկ ավտովթարի դեպքում դա ավելի հարմար է։ Հիվանդը դրաստեմ, հիվանդը դրաստեմ թողարկել կդրեք, հիվանդը դրաստեմ ողակի չէր կարող ամեն ուրեմն թափված պարկի վրա ոստիկանական վերակառ դրվեր, եթե դեպքի վարի այդ օբյեկտիվը ձգվում էր միջև տունելը։ Իմաստ չկա, դրա համար ուժերը կենտրոնացվել էին դեպքի վարի կենտրոնական մասի վրա։ Պարոն Քոչյան, ես ձեր խոսքերից հասկացա, որ ոստիկանության ծառայողները իրավասու չեն եղել դեպքի վարի պահպանության իրականացման։ Ոստիկանության ծառայողները իրավասու են իրականացնելու դեպքի վարի պահպանության։ Իրավասու պարտավոր են իրականացնել, դա իհարկե պարտավոր է, պարտավոր է, ես դա չեմ ասում, ես այլ բան եմ ասում։ Պետք չի քնիչների դերակատարումը այս հարցում, ուրեմն ստվերել կամ արեստակավորեն նվազեցնել։ Ոստիկանության ծառայողները դեպքի վայրում ենթարկվում են քննիչի ցուցումներին, նրա կոորդինացիոն աշխատանքներին։ Ես ընդհանրապես սրա մասին եմ ասում։ Եթե մեր ոստիկանության ծառայողները թերացել են, դրա համար կլինի արձագանք։ Բայց ուզում եմ ասել, որ դեպքի պահպանման թիվ 1 պատասխանատու քննիչն է։